Da Serianin, que entrou na Canábia no imoto. Շնորհակալություն, իրականում ներողություն եմ խնդրելու, շեղվելու եմ թեմայից, երևի թե երևույթի անհրաժեշտություն չէր լինի, բայց ամեն անգամ, երբ պարոն Մինասյանը մոտենում է Ամբիոնին և որոշում է դասախոսական տոնով դասեր տալ, խոսելու ցանկությունը շատ բուռն կերպով արտանում է. Պարոն Մինասյան, դուք լսարանում չեք, ձեր առջև նստած չեն ձեր ուսանողները, Եվ երբ որ դասեր եք տալիս կառավարությանը, կառավարող խմբակցությանը, ասում եք ոնց աշխատել, ոնց չաշխատել, այդ կանոնակարգ, ընթացակարգ մտածեք ձեր խմբակցության ու մասնավորապես ընդդեմության համար։ Երբ փորձում եք ասել, որ կառավարությունը ինչ-որ բաներ լավ չի կոմունիկացնում, փորձեք գտնել մեղքի բաժինը ընդդիմության, որ չեղած հարցերից փորձում է կեղծ թեզեր կերտել, որ ադրբեջանական քարոշչա մեքենայի նյութերը ձեր Արբանյակ լրատվամիջոցներով փորձում է առաջ տանել, որ չեղած սահմանային ցանկացած հարցը բերում և սարքում են ինչ-որ մի օրակարգ, որով այս կառավարությունը հայրենիք է հանձնում, լուրջ եք ասում։ Եվ ամեն անգամ, երբ որ դու գալիս եք ու պաթետիկ ոճով փորձում եք ասել, թե լավ չեն կոմունիկացնում, լավ չեն աշխատում և Ոնց որ չեն արդարացնում, արդարացումը մեր քաղաքացիները մեզ տվել են, դուք ձեր մասին մտածեք։ Եվ երբ ձեր լրատվամիջոցները ամեն անգամ մարդկային հույզերի և նյարդի վրա խաղալով փորձում են ասել, որ սահմանային լարվածություն կա, Գորիսը կորցնում ենք, Զանգեզուրը կորցնում ենք, մի հատ էլ Շիրակից են մտնելու, այդ դուք ո՞ւմ եք ծառայում, այդ ձեզ ո՞վ է վճարում։ Բավ է, չէ, մարդկանց էմոցիաների վրա խաղալը։ Եվ երբ որ ինչ-որ ցանկացած նախագծի քննարկման ժամանակ այդ թեզը հիմա էլ Ամբիոնից եք տանում, ամենայն հարգանքով ձեր հանդեպ, դա ձեզ պատիվ չի բերում։ Տեղից խնդրում եմ չարձագանք։